Պարոն Կրչյան, Հայաստանում մեկտարկում է Ղրիմի օրերը, հետարքե ձեր կարծիքը այս ամենի վերաբերյալ, ի վերջո Ռուսաստանին հաջողվեց անել այն, ինչ մեզ չհաջողվեց Արցախի հարցում, զուգահեռելով այս ամենը, ինչ կասեք։ Նախ ողջունում եմ եւ շնորհավորում եմ մեզ բոլորիս այս օրերի մեկնարկումը եւ այսօր այս դահլիճում նախ ասեմ շատ հետաքրքիր այսպես կոնցեպտ էր որդեգրված նկարիչը նկարչուհին մի պատում ներկայացրել էր Հայաստանի տեսարանները տեսարժան վայրերը իր ընկալումով Հայաստանը մյուս կողմում Ղրիմը եւ սա շատ դասական երկու ժողովուրդների համագործակցության յուրօրինակ հարթակ էր որի համար շնորհավորում եմ բոլորիս այն հարցով թե Ռուսաստանին հաջողվեց մեզ չհաջողվեց Ղրիմը ինքը միասնական քվյարկեց միանալ Ռուսաստանին եւ Ռուսաստանը որպես հզոր տերություն ընդունեց դա եւ արժանապատվորեն պահում է բնականաբար որևէ մեկի մոտ կասկած չկար որ Ղրիմը ռուսական հող էր տրված էր քաղաքական այլեւայլ այսպես ներփերանգների մեջ ժամանակին սովետական միության ժամանակ եւ հիմա վերադարձավ իր մայր հայրենիքին վերամիավորվեց այն ինչ տեղ ունեցավ Արցախում Արցախն էլ այդ ինքնորոշումը արեց վերամիավորման առաջի քայլով հետո ինքնորոշվեց կամ դրա ճանապարհին էր բայց քանի որ ցավոք սրտի Հայաստանում իշխանության եկան ոչ պրոֆեսիոնալ մարդիկ եւ ինչու՞ չէ նաեւ այս բառը օգտագործեն որ միտումնավոր կեղծ բարեկամության անվան տակ փորձեցին այսպես թուրքահաճո գործողություններ կատարել եւ ստերության մենք Արցախի հարցում ունեցանք լուրջ հետընթաց։ Չեմ ուզում ասել կորուստ ընդհանրապես Արցախի հարցը, որովհետեւ ես կարծում եմ, որ շատ մոտ ապագայում այստեղ կլինեն շատ ազգային ամուր հենքի վրա կանգնած իշխանություններ եւ սերտ համագործակցության մեջ Ռուսաստանի Դաշնության հետ եւ հայ-ռուսական բարեկամություն եւս մի անգամ կհաղթի եւ մենք կունենանք գոնե ամբողջական Արցախ։ Պարոն Կրչյան, Հայաստանի առաջին նախագահը նշել էր, որ Արցախյան հիմնախնդրի լուծման բանալին շարունակում է պնդել, որ Ռուսաստանում է։ Դուք ինչ կասեք այս մասին եւ ընդհանրապես հաստեղծված իրավիճակում ունենք Արցախյան հիմնախնդրի լուծման որևէ հեռանկար։ Այդ առումը, որ լուծման բանալին Ռուսաստանում է, համաձայն եմ, ինչու, որովհետեւ Անդրկովկասը, հարավային Կովկասը եղել եւ մնում է ռուսական ազդեցության գոտի եւ ռուսը չի պատրաստվում այս տարածաշրջանից հեռանալ։ Իհարկե, արևմտյան քաղաքական կենտրոնները, ուժային կենտրոնները ուզում են խաթարել այդ հավասարակշռությունը, բայց սա իրենց չի հաջողվելու եւ ըստ էության այստեղ Թուրքիայի ֆակտորը, որը արևմուտք, Ռուսաստան, արևելք, այս ընդհանուր հարաբոփող ուժային տարածներում ինքը կարծես թե որոշակի լավ կերպով իշահ իրեն դիրքավորվում է եւ այդ իշահ դիրքավորումը մի փոքր փոխում է բալանսը դեպի ադրբեջանա-թուրքական տանդեմի եւ այդ պատերազմի հրահրումը բայց մեկ է ասում եմ որ եթե այստեղ պատշաճ իշխանություններ լինեին եւ նրանք կարողանային հստակ ապահովել մեր ժողովրդի շահերը ապա չէր լինի այսպիսի արդյունք, ավելի բարենպաստ վիճակում կավարտվեր ամեն ինչ։ Հիմա կարծես թե օղակը սեղմվում է Սյունիքի շուրջ, հա, արդեն Զանգեզուրի վերաբերյալ ախորժակ ունի Էրդողանն ու Ալիևը, իսկ ազգային ժողովում հնչում են կարծիքներ, որ օրինակ Քաշաթաղը հայկական չէ եւ այլն եւ այլն։ Կարող է այսպես նաեւ տանուլ տանք Սյունիքը, պարոն Կրչյան։ Աբսուրդի ժանրից է, դավաճանության, նողկալի այդ ամեն ինչը լսելը։ Հասկանում եք, վերջերս Ալիևը թուրքալեզու ժողովուրդների այդ սամիտում հստակ ասեց, որ Ղարաբաղը մենք արդեն հարցը լուծել ենք, Զանգեզուրը հաջորդն է եւ մենք այսպես ունենալով Սյունիքը կարողանանք մեր մեծ Թուրանի գաղափար անել։ Ինքը իր բերանով ասեց, բայց մեր այստեղ տգետ եւ դավաճան այդ պաշտոնյաները կամ նրանց համախումբը նորից բարբաճում են, որ մենք պիտի փոխենք մեր դիրքորոշումը թշնամու հարցում, մենք թշնամի ենք կարծում, մեզ թշնամի ենք կարծում, այս աբսուրդ գաղափարները, որ տարածվում են այսօր, եթե ոչ դավաճան, հապա ինչ է, այսինքն չեն ավարտվել նույնիսկ այս վատ ավարտից հետո մեր համար վատ եւ շահեկան ադրբեջանի համար հավակնությունները թուրք-ադրբեջանական տանդեմի Սյունիք եւ ամբողջ Հայաստանի հարցում, բայց եկեք տեսեք, որ մեր այս դավաճան իշխանությունները կամ դրանց որոշակի տարերը չի կարելի ամբողջին ասել, որտեղ նաև շատ նորմալ մարդիկ կան,
Բայց այս քաղաքականությունը բերում է նրան, որ այո, կա այդ վտանգը։ Այդ վտանգը կա, եւ եթե մեր ժողովուրդը չստափվի, եւ այն մարդիկ, որոնք այսօր պաշտպանում են Նիկոլին, այսպես աբսուրդ ինչ որ մի հիմնավորումներով, եթե նրանք չստափվեն, ապա ցանկացած կորուստ նաեւ իրանք են պատասխանատու եւ իրանք են համադրում դավաճանների ցանկը։ Երեք ազգային ժողովը ընդունվեց ընտրական նոր օրենսգիրք 100%-անոց համամասնականով, դեքե որպես քաղաքական գործիչ դուք ինչպես եք հա վերաբերում, սա արդյոք ավելի լավն է քան նախորդ տարբերակը, թե ձեզ համար միևնույնն է։ Գիտեք, շատ ավելի վատն այն առումով, որ ցուցակները փակ են, ես ավելի կողմ կլինեմ, եթե 100% համամասնական է, ապա գոնե բաց ցուցակներ լինել, որ ցուցակում ընդգրկված մարդկանց տեղը որոշի ժողովուրդը։ Հիմա բացառապես տվյալ կուսակցությունների կամ դաշինքների ղեկավար կազմերն են որոշելու, թե ով որտեղ է գտնվում մեկ, երկրորդը սա բացառապես արված է իմ քայլի համար կամ Նիկոլ Փաշինյանի համար։ Ինքը ունի որոշակի վարկանիշ, որոշակի հասարակության մեջ մոլորյալների բազմություն իրեն պաշտպանում են, ոչ թե իր ցուցակում ապագայում ընդգրկվելիք մարդկանց հեղինակության արդյունք է։ Հետևաբար իրենք ամեն ինչ կարում են իրենց հակով, եւ ցավում եմ, բացի 1-2 կուսակցություններից, որոնք այսպես տրադիցիոն անուններ ունեն եւ հասարակությունը այդ անունները վստահում է եւ կտա ձայնը, մասնավորապես դաշնակցությունը դիցուկ, որ կապ չունի այնտեղ ինչ անձեր են, ապա դաշնակցությունը որոշակի արժեք է եւ ընդունված հասարակության կողմից։ Հիմա Նիկոլը վերաձևակերպեց հին օրենսգիրքը, ընտրական օրենսգիրքը, կարծես իր վրայով, հետեւաբար ընդունել չէ ինձ համար։ Եթե նույնիսկ 100% համամասնական, ապա պետք է ցուցակում մարդկանց տեղը որոշի ժողովուրդը։ Իշխանությունը եւ ըստ էության նաեւ նոր ընդդիմադիրները, հա, նույնիսկ կուսակցություններ, որոնց անուններն առաջին անգամ են լսվում, շատ ակտիվորեն պատրաստվում են այս արտահերտությունային ձեր գնահատմամբ, արդյոք սա կլինի լուծման տարբերակ, թե այնուամենայնիվ չեք հավատնում, որ ընդհանրապես այն կայանալու է։ Մի քիչ ոնց որ թե շատ է գնացքը, կարծում եմ, որ ընտրություններ կլինեն։ Նախ այն գործիչներից են, որ ընտրությունները լինելու են, իհարկե այս իրավիճակում շատ հաճախ էմոցիոնալ վերաբերում կնայի, որ չմասնակցել այս ֆարշին, չմասնակցել ֆարշին, բայց կարծում եմ պիտի մասնակցել, պիտի ամեն ինչ անել, որ հաղթել, թեկուզ օրակարգը իշխանության կողմից է կցված, բայց պետք է համախմբվել եւ հաղթել, որովհետեւ հասարակության մեծամասնությունը դեմ է այս ամեն ինչին, ինչ որ կատարվում է Հայաստանում, բայց այդ տեսը ասում եք նոր ուժեր են առաջանում տարբեր անհայտ հայտնի ուժերով, այ իրենք գալիս են մասնատելու, ջլատելու, եթե ավելորդ եւ հիվանդագին ամբիցիաները վերանան եւ մարդիկ ավելի խոշոր բլոկներով հանդես գան աշխարհակաղակական ուղություններով, հանդես գան այս իրավիճակը հանգուցալուծելու, այսինքն դավաճաններից ազատվելու, այստեղ 2-3 բլոկ կլինի եւ անշուշտ կհաղթեն գործող իշխանությունները, բայց եթե իրենք գնան, թե ես ամբիցիա ունեմ իմ փոքր կուսակցությունով լինեմ, մեկ ուրիշը իր փոքր խմբով լինի, բնականաբար այդ ամենը ջուր է լցնում իշխանության ջրաղացին։